Shant Digital TV. Ներբեռնիր եւ դիտիր ամեն օր. Նիկոլ Փաշինյանը ընդունել է Ջերմուկի մի խումբ բնակիչների ապալիդյան ընկերության ղեկավարներին։ Վարչապետը վստահեցրել է, որ Ամուլսարի հանքավայրի լուծումը պետք է հենված լինի Հայաստանի հավասարակշռված շահի վրա։ Հայաստանում ռուսկաբանության ոլորտի զարգացման ուղղված երկու հուշագիր է ստորագրվել։ Ներդրումների գումարը մոտ 3.5 միլիոն դոլար է։ Երբ կլինի Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հաջորդ հանդիպումը, Զոհրաբ Մնացականյանը առաջիկա կարևոր իրադարձությունների մասին է խոսել։ Սահմանադրական դատարանը հրապարակել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի դիմումի վերաբերյալ ամբողջական որոշումը։ Այն վերջնական է եւ ուժի մեջ է մտնում հրապարակման պահից։ Սանիթեք ընկերությունը մայրաքաղաքում աղբահանություն չի իրականացնում։ Խնդրի լուծման ինչ տարբերակ են առաջարկում աղբահանության օպերատորը, քաղաքապետարանը եւ ավականու անդամները։ Հորիզոնի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր կառավարությունում հանդիպել է Ջերմուկի բնակչության ներկայացուցիչների հետ։ Քննարկվել են Ամուլսարի հանքավայրի ծրագիրը, շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման շմագի ընթացակարգերը, տնտեսական բնապահպանական կողմերը։ Վարչապետը կարևորել է կառավարություն, հասարակություն, երկխոսությունը, հանրությանը հուզող հարցերի շուրջ եւ նշել, որ Ամուլսարի խնդրի լուծումը պետք է հենված լինի Հայաստանի հավասարակշռված շահի վրա։ Իսկ հետագա քայլերը պետք է իրականացվեն հաշվի առնելով ծրագրի բոլոր բաղադրիչները։ Վարչապետը ընդունել է Lydian International ընկերության ժամանակավոր նախագահ եւ գործադիր տնօրեն Էդվարդ Սելերսին եւ Lydian Armenia ընկերության գործադիր տնօրեն Հայկ Ալոյանին։ Զրուցակիցները քննարկել են Ամուլսարի հանքի վերաբերյալ իրականացված միջազգային փորձագնության եզրակացությունը, վերլուծության արդյունքները եւ բարձրացված խնդիրները։ Ամուլսարի հարցը վարչապետը քննարկել է նաև Իմ քայլը խմբակցության անդամների հետ, այսօր նրանք փակ նիստ են գումարել։ Լրագրողների հարցերին պատասխանել է ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը։ Գնահատականը սահմանադրական դատարանի հանրության մեջ նույնպես կան բազմաթիվ մարդիկ, ովքեր դեմ են, եւ կան բազմաթիվ մարդիկ, ովքեր որ կողմ են։ Այս քննարկումները, այս ամեն ինչը հենց դրա համար է, որպեսզի մենք մարդկանց, այն մեր գործընկերներին, ովքեր կողմ են եւ դեմ են, լսենք և ճիշտ որոշում կայացնենք Հայաստանի Հանրապետության համար։ Ուղղակի աշխատանքային քննարկում է մի նպատակի համար, որպեսզի մենք հանրությանը եւ մեր գործընկերներին եւ մեզ նույնպես պարզաբանենք, թե ինչ որ որոշումն է ամենաճիշտը։ Չի բացառվում, որ հանքը ընդհանրապես չշահագործվի եւ չի բացառվում, որ հանքը սկսի շահագործվել։ Այնքան միջև վստահ լինենք, որովհետև որևիցե բան ռիսկի տակ առավել եւս մեր բնությունը եւ մեր անվտանգությունը չեն կարող դնել, ինչպես նաեւ չեն կարող մեր պետության վարկանիշը եւ մնացած բոլոր հարցերը նույնպես դնենք ռիսկի տակ։ Հայաստանում ռուսկաբանության ոլորտի զարգացման ուղղված երկու փոխմբռնման հուշագիր է ստորագրվել Հեռողջապահության ազգային ինստիտուտի, ռուսկաբանության ազգային կենտրոնի եւ Իրան Medical Group ընկերության միջեւ։ Ռուսկաբանության ազգային կենտրոնի եւ Իրան Medical Group-ի հուշագրի նպատակը ռուսկաբանական ծառայությունը Հայաստանում ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցնելն է։ Ներդրումների գումարը մոտ 3.5 միլիոն դոլար է։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը ասել է, որ Հայաստանում հենց այս ընկերությունն է սկիզբ դրել ժամանակակից ճառագայթային բուժմանը։ Նախարարը նշել է նաև, որ այս ոլորտում պետական ֆինանսավորումը երկու տարվա ընթացքում աճել է մոտ 3 անգամ։ Իսկ երակողմ հուշագրի նպատակը կրթական մասնագիտական ծրագրերի իրականացումն է, գիտական աշխատանքների կազմակերպումը եւ բուժաշխատողների վերապատրաստման համար նպաստավոր պայմանների ստեղծումը։ Մեր երկրի դիվանագիտական առաջնահերթություններին է անդրադարձել արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը։ Նա խոսել է դեսպանների հավաքի արդյունքների եւ սպասելիքների, նաեւ տարածաշրջանային նշանակության հարցերի մասին։ Նախ Հայաստանը ներկայացնող դեսպանների ու հյուպատոսների համաժողովի մասին։ Նախարարը գոհ է, տեղի են ունեցել բազմակողմ ու բազմավոլորտ հանդիպումներ, որոնք հնարավորություն են ստեղծել դիվանագիտության ու ներքին կյանքի առավել սերտ համագործակցության։ Տնտեսական դիվանագիտությունը այդ ոլորտում ամենաշատ քննարկվածներից է։ Մեր տնտեսությունը հիմնված է մասնավոր հատվածի վրա։ Եվ մենք այդ առումով մենք մատուցում ենք ծառայություն, որքանով
ամրապնդել և լավացնել մեր որակը այդ ծառայության, ամրապնդել որակը այդ ծառայության, սա բազմիցս մենք քննարկել ենք և կարծես թե մենք ունենք արդեն ձևավորված շատ հստակ մտածում այդ առումով։ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպում սպասվում է, սակայն ժամկետների և օրակարգի մասին կողմերը լռում են։ Զորաբ Մնացականյանն ասում է, պայմանավորվել են չբացել փակագծերը, մինչև ժամանակը գա։ Այո, այդ հանդիպումը նախանշված է, ծրագրավորված է, տեղի ունենալու շուտով, և նորից ստիպված եմ ներողություն խնդրել, որ մենք միաժամանակ ունենալով այս ավանդույթը կամ այդ սկզբունքը, այդ համաձայնությունը միաժամանակ հայտարարելու հանդիպման մասին, ես բնականաբար չեմ ուզի խախտել, որովհետև կա համաձայնություն մեր մեջ, երկու արգոս նախարարների և համանախագահների միջև, և բնականաբար ես ինձ թույլ չեմ տա խախտել այդ համաձայնությունը։ Հայ-թուրքական հարաբերությունների առումով չկա տեղաշարժ, չի էլ սպասվում։ Հայաստանը չի ողջունում պաշտոնական Անկարայի հակահայկական կեցվածքը, ինչպես երկկողմ հարաբերությունների կարգավորման, այնպես էլ Արցախյան հակամարտության առումով։ Փոխարեն ըստ նախարարի դինամիկ զարգանում են հայ-ռուսական և հայ-իրանական հարաբերությունները։ Եվրոպայի հետ կա ակտիվ աշխատանք, առաջիկայում էլ վարչապետ Փաշինյանը կմեկնի Միացյալ Նահանգներ։ Հարց ամերիկյան օրակարգի մասին, արտաքին գործերի նախարարը գուշակում է հարցի ենթատեքստը։ Ես ավելի կոնկրետ անդրադառնամ ձեր հարցի ենթատեքստին։ Դուք անդրադառնում եք Միացյալ Նահանգներին, և բնականաբար ես հասկանում եմ, որ ձեր հարցը վերաբերում է, թե արդյոք Հայաստանի վարչապետը հանդիպելու է Միացյալ Նահանգների նախագահին։ Դա մեր օրակարգային հարցն է։ Ինչ վերաբերվում է վարչապետի և Հայաստանի Հանրապետության վարչապետի և Միացյալ Նահանգների նախագահի հետ հանդիպմանը, կլինի, երբ կլինի, շատ լավ է։ Աշխատում ենք, և սա մեր համար օրակարգային հարց է։ Իսկ եթե ավելի առարկայական, ապա Հայաստանի վարչապետը կլինի Նյու Յորքում, ելույթ կունենա ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում։ Նաիրի Հոխիկյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրավերով Հայաստանում է միջազգային տեխնոլոգիական առաջատար Թալես ֆրանսիական ընկերության ղեկավար կազմը։ Երեկորում Թալեսի փոխնախագահները հանդիպումներ են ունեցել բարձր տեխնոլոգիական արդյունաբերության և կրթության գիտության նախարարների հետ։ Այցելել են առաջատար տեխնոլոգիական ընկերություններ, Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոն, հանդիպել հայկական ստարտափերի ներկայացուցիչների հետ։ Սա Թալեսի ներկայացուցիչների երկրորդ այցն էր Հայաստան, մինչ այդ էլ Հայաստանի նախագահներ Ֆրանսիայում հանդիպել ընկերության ղեկավարի հետ։ Մեր այցի նպատակն իհարկե Հայաստանի և Թալեսի միջև ստեղծված աշխատանքային խմբի շրջանակում հնարավորինս շատ տեղեկատվություն հավաքելն է, հստակեցնելու այն պոտենցիալ ուղղությունները, որոնցով կարող ենք ներկայություն ունենալ ձեր երկրում։ Շատ լավատեսորեն ենք տրամադրված, դեռևս հստակ պայմանավորվածություններ չկան, քանի որ մի փոքր վաղ է։ Այն ամենից հետո, ինչ տեսանք, մենք չենք ցանկանում պարզապես խոստումներ տալ։ Մեր ցանկությունն է հասնել չոշափելի արդյունքների, անել լուրջ գործեր։ Մենք համագործակցության համար մի շարք ոլորտներ ենք դիտարկում։ Շատ ոգևորող տարրեր տեսանք էլեկտրոնային փորձարկման կարողությունների ոլորտում։ Շատ հետաքրքիր մոտեցումներ տեսանք արհեստական բանակայության ոլորտում։ Տարբերակները շատ են։ Իհարկե, մենք մտադիր ենք կրկին այցելել Հայաստան այնքան հաճախ, որքան կպահանջվի։ Հայաստանը փոքր երկիր է, սակայն ունի շատ հզոր կրթական և տեխնոլոգիական հիմքեր, իսկ Թալեսի նման ընկերության համար դա մեծ առավելություն է։ Երևանում կայացել է Մաեստրո Մանսուրյան համերգաշարի հերթական համերգը, նվիրված կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանի ծննդյան 80-ամյակին։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը նոր գործիքավորմամբ ներկայացրել է Մանսուրյանի կինոերաժշտությունը։ Համերգին ներկա է գտնվել նաև վարչապետը։ Սահմանադրական դատարանը հրապարակել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի դիմումի վերաբերյալ ամբողջական որոշումը։ Այն բաղկացած է 23 էջից, որոշումը վերջնական է և ուժի մեջ է մտնում հրապարակման պահից։ Այս պահին դատար, մենք վերադառնանք դատարից հետո։ Շանթ Digital TV, ներբերնիր և դիտիր ամենօր։ Շ
Շարունակում ենք թողարկումը։ Սանիթեքը 7 օր է չի կատարում իր պայմանագրային պարտավորությունը եւ մայրաքաղաքում աղբահանություն չի իրականացնում։ Այս թեման են այսօր քննարկել Երևանի ավականու 3 խմբակցության անդամները։ Թե ստեղծված իրավիճակում հիգիենիկ համաճարակային ինչ վտանգներ կան ներկայացրել է առողջապահական եւ աշխատանքային տեսչական մարմնի ներկայացուցիչը։ Մեր նկարահանող խումբը նաեւ շրջել է քաղաքի մի շարք փողոցներով բարձելու ինչպես է իրականացվում աղբահանությունը։ Քաղաքի կենտրոնում կամ հարակից թաղամասերում կարելի է տեսնել դատարկ աղբամաններ ու շնչել քիչ թե շատ մաքուր օդ, ինչը չի կարելի ասել ծայրամասերի մասին, քանի դեռ արճակատվում են սանիթեքն ու քաղաքապետարանը քաղաքի որոշ հատվածներում բնակիչները գարշահոտությունից, միջատներից ու առնետներից չեն ազատվում։ Դո մեկ տանում են, մեկ չեն տանում, շաբաթներով էլ մնում է էլի։ Սա տերիտորիան սզիբիլ։ Քաղաքը պարբերաբար ստանում է նոր աղբամաններ, բայց օրինակ Շենգավիթ վարչական շրջանի շատ փողոցներում սանիթեքի աղբամաններն են կոտրված ու այրված։ Այժմ Երևանի աղբահանությամբ քաղաքային հիմնարկն է զբաղվում։ Բնակիչները շեշտում են, մի քանի ամիս առաջվա համեմատությամբ աննշան փոփոխություն կա, բայց ասել, որ խնդիրը լուծված է, ֆանտաստիկայի ժանրից կլինի։ Շենքի կողքեր սա 4 կողմը զիբիլա։ Նկատի ունեք, էլի նորմալ չի իրականացվում։ Չէ, չէ, շատ կեղտոտ է, ամենտեղ լիքն է այսպիսի բանքը, եւ արմետներ ենք նկատում, եւ մկներ ենք նկատում, ինչ ասես նկատում է։ Ես մի հատ նե չի հերիկում, լսում են կողքերը, բան են մեկը ճարտվել է, տանում են, ասեմ չեն տանում, տանում են, բայց դե շատ է լում, աղբը շատ է լում։ Արդեն 7-րդ օրն է, ինչ սանիթեքն աղբահանություն չի իրականացնում, ընկերությունում պնդում են հիմնական պատճառը ֆինանսական անկարողությունն է, անգամ մեքենաների համար վառելիք չեն կարողանում գնել։ Աղբի վճարները գնում են քաղաքապետարան, դրանք մեզ չեն վճարվում։ Քաղաքապետարանը մեզ վճարում է պայմանագրով նախատեսված գումարը, պայմանագրի արժեքը, ինչպես գիտեք, 5 միլիարդ 200 միլիոն դրամ է, որը բաշխվում է ամսվա կտրվածքներով։ Վերջին վճարումից պահումը բավական մեծ էր եղել, վճարում չի եղել։ Սանիթեքի մամուլի պատասխանատուն նշեց, մեքենաների քանակի խնդիր էլ ունեն, 6 աղբատար այժմ գտնվում է Տուգանային հրապարակում։ Ժամանակին չեն մաքսաձերծվել, չնայած եղել է թույլտվություն օգտագործելու, բայց այս պահին ՊԿ-ը պարել է եւ դրանք ենթակայեն մաքսաձերծման։ Երևանի ավականու 3 խմբակցությունների անդամները քննադատում են ամիսներով քաղաք նախպի մեջ պահողին, միաժամանակ գտնում են, որ հարցի անհապաղ լուծում է պետք։ Քաղաքապետարանը կարողանա ստերության սպասարկել քաղաքը, իսկ սանիտեկի հետ տեղի կունենա իրավական գործընթաց։ Որքան էլ քաղաքային իշխանությունը մեղքերը բարդում է նախկին իշխանության վրա, իսկ նրանց մեղքերը բավականին շատ են, այդուհանդերձ քաղաքի մաքրության պատասխանատվությունը այսօր ընկնում է գործող քաղաքային իշխանության վրա, եւ ես կարծում եմ այստեղ որոշակի ճկունության բացակայություն է տեղի ունեցել։ Միջին, հա, բավարար վիճակով ինչ որ շրջանապահովել է աղբահանությունը, բայց իդեալական աղբահանություն, որը ինքը պարտավոր էր ապահովել, չկա։ Երկար տևական ժամանակ խոսվում էր սաբոտաժի մասին, եւ սանիտեկը իր այս վերջին 7 օր առաջվա հայելով հաստատեց այդ սաբոտաժը։ Հակահամաճարակային իրավիճակն էլ այնպիսին է, որ տարբեր հիվանդություններ կարող են առաջանալ։ Այս պահին աղբի կուտակման հետևանքով հիվանդություններ չեն արձանագրվել, բայց պետք են կանխարգելիչ միջոցառումներ։ Լարեմիա կարող է առաջանալ, որը կրծողների միջոցով տարածվող հիվանդություն է, եւ աղիքային վարակիչ հիվանդություններ, դիզենտերիա, անհայտ էտիոլոգիայի աղիքային վարակիչ հիվանդություններ։ Մի քանի անգամ սանիթեքին տուգանել են, բայց խորհրդանշական գումարով 100-ից 120 000։ Բայց մեր նպատակը վարչական տուժի ենթարկելը չի, մեր նպատակը բնակչության սանիտարահամաճարակային անվտանգության ապահովումն է, որը մենք մինչ օրս չենք կարողանում ամբողջությամբ ապահովել, քանի որ այդ պարտականությունները, այսպես ասած, իրավասու մարմինները ճիշտ չեն իրականացնում։ Ինչ վերաբերում է իրավական գործընթացներին, սանիթեքում զերծ մնացին մեկնաբանությունից, քաղաքապետարանի քայլերին տեղյակ չեն, կպատասխանեն, երբ իրենց տեղեկացնեն։ Գոհար Սարգսյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Իրավական ինչ քայլեր է մտադիր ձեռնարկել քաղաքապետարանը իրավիճակը շտկելու համար, Հարամ Աբրահամյանը այսօր զրուցել է քաղաքապետի իրավական գծով խորհրդական Կարեն Համբարձումյանի հետ։ Դիտենք զրույցից մի հատված, իսկ ամբողջական հարցազրույցը քիչ անց կլինի Շանթ Նյուզի եթերում։ Մենք չենք վճարելու օգոստոսի 31-ից սկսած, որովհետև իրենք չեն աշխատում։ Որ չափով եք դուք տուգանել այս ընթացքում։ Այս ընթացքում պահումների եւ տուգանքների հանրագումարը մոտ 380 միլիոն դրամի։
Սանիտեքն ասում է, դուք թեև ձևական առումով իրավունք ունեք տուգանելու, բայց պետք է հաշվի առաք հանգամանքները, որ մեքենաները մաշվում են, աղբամանները այրվում են, կոտրվում են, աղբավայրի ճանապարհը վատն է եւ այլն։ Դուք պետք է հաշվի առնեք այդ ամենը, թե պետք է հաշվի չառնեք։ Ուրեմն դա սանիտեքի բիզնես գործունեության ռիսկի ոլորտում է։ Այդ նույն աղբամանները այրվում են նաև մեր հարևան պետություններում, Թուրքիայում, Ադրբեջանում, Վրաստանում, նույն Լիբանանում։ Այնպես որ դա իրենց ծախսերի մեջ իրենք պետք է հաշվի առնեին։ Պայմանագրում այդպիսի կետ կա, որ եթե այրվում են կամ եթե աղբավայրի ճանապարհը վատն է կամ աղբավայրը վատն է, դուք իրավունք չունեք տուգանել։ Ոչ, բնականաբար։ Մեր հաջորդ տեղեկությունը ինտերնետի անսահմանափակ հնարավորությունների մասին է, թե հատկապես ինչ նկատի ունենք այդ մասին տեսանյութում։ 21-րդ դարում, երբ կյանքն առանց տեղեկատվական տեխնոլոգիաների ու հեռահաղորդակցության միջոցների հնարավոր չէ պատկերացնել, Beeline-ը գտել է լավագույն առաջարկը՝ վերացնում է սահմանները, առաջարկելով անսահմանափակ ինտերնետ ամսական 5900 դրամով։ Beeline любит своих клиентов именно поэтому. Beeline սիրում է իր հաճախորդներին եւ այդ իսկ պատճառով հայտարարում է անսահմանափակ ինտերնետ ծառայության մեկնարկի մասին։ Առաջին անգամ Հայաստանում մեր բաժանորդները հնարավորություն կունենան բջջային ինտերնետը օգտագործել առանց արագության ու ծավալի սահմանափակման։ Մենք կշարունակենք այնպես անել, որ մեր բաժանորդներին հարմար ու շահավետ լինի Beeline-ի հետ։ Վերջերս Beeline-ը մեծ ներդրումներ է կատարել գերարակ շարժական ինտերնետ տեխնոլոգիաների զարգացման մեջ եւ կառուցել 3G եւ 4G ցանցեր Երևանում ու մարզերում։ Ինչի շնորհիվ բաժանորդների համար հասանելի է դառնում անսահմանափակ ինտերնետը։ Անսահմանափակ ինտերնետ ծառայությունը կարելի է ակտիվացնել մինչև 2019 թվականի նոյեմբերի 30-ը, հավաքելով աստղանիշ 0500 վանդականիշ USSD հրահանգը կամ MyBeeline Armenia հավելվածի միջոցով։ Սաթենի Քայրապետյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։ Երևանում բացվել է Մոլդովայի պատվո հյուպատոսությունը, մանրամասները տեսանյութում։ Հայաստանի ու Մոլդովայի օրներքի ներքո կողք-կողքի կանգնած են Հայաստանում Մոլդովայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանն ու պատվավոր հյուպատոսը, ազդարարելու համար Հայաստանում Մոլդովայի պատվո հյուպատոսության բացումը։ Ինձ համար մեծ պատիվ է այսօր այստեղ գտնվելը։ Վստահ եմ, որ պատվավոր հյուպատոսության բացումով մեր երկու երկրների բարեկամական կապերն ու հարաբերությունները կսկսեն էլ ավելի ակտիվ զարգանալ։ Շնորհավորում եմ բոլորիս։ Հյուպատոսությունը մեծ նշանակություն ու դեր է վերցնում իր վրա եւ ծառայելու է զուտ Հայաստանի եւ Մոլդովայի առևտրատնտեսական եւ մշակութային կյանքի զարգացմանը։ Հյուպատոսությունը կգործի Կիևյան 8 հասցեում, դիվանագիտական հարաբերությունները Հայաստանի եւ Մոլդովայի միջեւ սկիզբ են առել դեռևս 1992 թվականից, այսօր բացվում են զարգացման նոր հեռանկարներ։ Վերջին տարիների ընթացքում Հայաստանի եւ Մոլդովայի միջեւ զարգանում է քաղաքական երկխոսությունը, այդ թվում բարձրագույն մակարդակով։ Թույլ տվեք շնորհակալություն հայտնել նաեւ Մակար Պետրոսյանին, պատվո հյուպատոսին։ Ես վստահ եմ, որ նա կնպաստի համագործակցության ու բարեկամական հարաբերությունների էլ ավելի զարգացմանն ու խորացմանը։ Ուզում եմ շեշտել, որ այսուհետ հյուպատոսություն կարող են դիմել բոլոր այն Մոլդովայի քաղաքացիները, որոնք գտնվում են Հայաստանում, եւ այն բոլոր հայաստանի քաղաքացիները, որոնք ցանկացած առևտրատնտեսական կամ մշակութային հարցեր կունենան Մոլդովայի հանրապետության հետ։ Երկու երկրների միջև զարգացման հեռանկարները տեսանելի են տնտեսական համագործակցությունից մինչև զբոսաշրջություն։ Համագործակցությունը գնում է եւ երկու եւ բազմակողմ օրակարգով։ Դեսպանը շատ ակտիվ է աշխատում, բայց քանի որ ինքը Հայաստանի ճիրանստավայրը Հայաստանից դուրս է, ապա բնական է պատվո հյուպատոսության բացումը էլ ավելի կնպաստի այդ աշխատանքին, եւ մենք նաեւ հելուշ հույսեր ենք կապում, որ այդ պատվո հյուպատոսության բացումը էլ ավելի կխթանի մեր եւ տնտեսական եւ հումանիտար համագործակցությունը։ Հայաստանն ու Մոլդովան ստորագրել են 17 համաձայնագիր եւ 1 հուշագիր։ Սաթենի Քայրապետյան, Սեյրան Վանցյան, Հորիզոն։ Անցնենք եղանակի տեսությանը, Գագիկ, ինչպիսին է այն։ Քրիստինե, սպասում են եղանակային պայմանների լուրջ փոփոխություններ։ Սեպտեմբերի 7-ից 9-ը ընկած ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արևմտյան Սիբիրից ներթափանցելու են արկտիկական ցուրտօդային հոսանքներ, ինչի արդյունքում 7-ից 9-ը ընկած ժամանակահատվածում աստիճանաբար ջերմաստիճան այսօրվա նկատմամբ տվազելու է 8-10 աստիճանով, որը շրջանների մեծ մասում ուղեկցվելու է ամպրոպային բնույթի կարճատև անձրևներով։ Ինչպես նշեցինք, Հանրապետության տարածքում եղանակը փոխվում է, պատճառը արդեն ասեցի, որ արևմտյան Սիբիրից Հայաստան տեղաշարժվող
ցուցոթային հոսանքներն են, դրանք բախվում են հարավում գտնվող արևադարձային տաքոթային հոսանքների հետ մեր տարածաշրջանում առաջացնելով մթնոլորտային ճակատ։ Ինչպես տեսնում եք արբանյակային լուսանկարի վրա, այդ օդային զանգվածների բախման գոտում առաջանում է անպամատության գոտի, որը տեղաշարժվում է հարավարևմուտքից հյուսիսարևելք անցնելով Հայաստանի տարածքի վրայով։ Այսպիսով հատկապես այսօր գիշերը եւ վաղ օրվա երկրորդ կեսին նորից շրջաններից զգալի մասում սպասվում են ամպրոպային բնույթի անձրևներ եւ քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Արդեն վաղը այսօրվա համեմատ օդի ջերմաստիճանը կնվազի մոտ 3-4 աստիճանով։ Արցախում անպամած կլինի երեկոյան ժամերին սպասվում է անձրև եւ ամպրոպ, գիշերը 13-ից 18 աստիճան է, ցերեկը 21-ից 23, ցածրադիր հատվածներում մինչեւ 27 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Սյունիքում նույնպես խիտ անպամածությունը կպահպանվի, երեկոյան ժամերին դրանք գումարվի նաեւ ամպրոպային բնույթի կարճատև անձրևները, հովտային գոտում գիշերը 16-ից 18 աստիճան է, ցերեկը 25-ից 27, նախալեռներում գիշերը 12-14 աստիճան է, ցերեկը 18-ից մինչեւ 22 աստիճան տաքություն է սպասվում։ Վայոցդորի մարզում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, լեռնային շրջաններում գիշերը 8-ից 9 աստիճան է, ցերեկը 19-ից 20, նախալեռներում գիշերը 14-15, ցերեկը 27-ից 28 է։ Քաղաքունիքի մարզում կլինի անպամած, սպասվում է անձրև եւ ամպրոպ, գիշերային ժամերին այստեղ օդի ջերմաստիճանը 10-ից 11 աստիճան է, ցերեկը 17-ից 18 աստիճան տաքություն է սպասվում։ Քոտայքի մարզում այս գիշեր եւ վաղը կեսօրից հետո սպասվում է անձրև եւ ամպրոպ, լեռնային շրջաններում գիշերը 8-10 աստիճան է, ցերեկը 19-ից 20, նախալեռներում գիշերը 16-ից 17 է, ցերեկը 25-ից 26։ Արարատում նույնպես սպասվում են կարճատև անձրևներ, հնարավոր է ամպրոպ, գիշերը 16-ից 15 աստիճան է, ցերեկը 28-ից 29, նույն ջերմային ֆոնն է Արմավիրում, գիշերը 15-16, ցերեկը 28-ից 29, սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Արագածոտնի մարզում լեռնային բնակավայրերում կարելի է ասել ժամանակ առ ժամանակ, նախալեռներում հիմնականում այսօր գիշերը եւ երեկոյան ժամերին սպասվում է անձրև եւ ամպրոպ, լեռնային շրջաններում գիշերը 10-12 աստիճան է, ցերեկը 19-ից 20, նախալեռներում գիշերը 15-ից 16 է, ցերեկը 27-ից 28։ Տավուշում անպամած է, սպասվում է անձրև եւ ամպրոպ, գիշերային ժամերին 14-ից 18 աստիճան է, ցերեկը 20-ից 25 աստիճան տաքություն է սպասվում։ Լոռիում նույնպես վաղը կլինի անձրև, ամպրոպ, քամուշ գնացում, օդի ջերմաստիճանը գիշերը 10-ից 12 է, ցերեկը 15-ից 17։ Շիրակում անձրևները կշարունակվեն կուղեկցվեն ամպրոպներով, գիշերը այստեղ 6-ից 10 աստիճան է, ցերեկը 17-ից 21, եւ Երևանում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, քամուշ գնացում, մայրաքաղաքում գիշերը 17-ից 19 աստիճան է, ցերեկը 27-ից 29 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Շնորհակալություն Գագիկ, այժմ հակիրճային մասին, թե ինչ կդիտեք Շանթ Նյուզի հատվածում։ Ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանը այլևս չի ներկայացնի Լուսավոր Հայաստան խմբակցությունը։ Պատգամավորական մանդատից հրաժարվելու մասին նա առայժմ չի հայտարարել։ Անհնազանդության դրսևորումները Հայաստանի մի քանի քրեակատարողական հիմնարկներում դադարեցվել են։ Արդյոք կատարված կադրային փոփոխությունները պայմանավորված էին այդ իրադարձություններով։ Գյումրեցի Ջուլիետա Ղուկասյանի իսպանության գործով առաջին դատական նիստը չի կայացել։ Քրեական գործով մեղադրյալը ռուս զինծառայող Անդրեյ Ռազգիլդյայևն է։ Բարձրահարկ շենքի ծնկած 2.5 տարեկան երեխայի վիճակի մեջ դրական տեղաշարժ կա։ Նա սկսել է ինքնուրույն շնչել։ 95 տարեկանում մահացել է Զիմբաբվեի նախկին նախագահ Ռոբերտ Մուգաբեն։ Նա երկիրը կառավարել է 37 տարի։ Facebook-ը ունի նաև on-line ծանոթությունների ծառայություն։ Dating կոչվող ծառայությունը թողարկվել է Միացյալ Նահանգներում։ Շանթի եթերում լրատվությունը այսքանն էր, մենք աշխատանքը կշարունակենք Շանթ Նյուզը եթերում, իսկ դուք 22:35-ից Շանթի եթերում կարող եք դիտել Եվրո 2020-ի Գերմանիա-Հոլանդիա խաղը։